Գյումրիի ծրագրի վերաբերյալ մի փոքրիկ հաշվետվություն, այսինքն տեսակ, որ հիմնադրամը բնակարներ փնտրում, գնում, վերանորոգում, զինում նաև տեխնիկայով կահավորում ու հանձնում էր որևէ անօթևան ընտանիքի, սակայն այս ծրագիրը բավական շատ լուրջ վերլուծության ենթարկեցինք և հասկացանք, որ այսպես շատ արդյունավետ չի ինքը և պետք են դարձնել ավելի արդյունավետ, այն առումով, որ երբ որ մենք բնակարան ենք գնում, այսինքն դոմիկից հանում ենք մարդու, որը աղքատ է, բնակարան ենք գնում մի մարդուց, ով այդ գումարի կարիք ունի, այսինքն ինքը նույնպես սոցիալապես լավ վիճակում չի, որը վաճառում է իր բնակարանը, և թողնում գնում է, այսինքն մենք դեմոգրաֆիայի խնդիրը չենք լուծում այդ ծրագրով, երկրորդը մենք աղքատ ընտանիքին հանում բերում ենք շատ լավ պայմանների մեջ ենք դնում, բայց այդ ընտանիքը երբ որ գալիս է ծմեր և իր հաշվիչը 50 կամ 60 հազար դրամ է ցույց տալիս, որ ինքը պետք է մուծի, ինքը չունի այդ գումարը, որպեսզի մուծի։ Եվ մարդուն եւս մեկ անգամ ստրեսի են ենթարկում, այդ մարդը եւս մեկ ընտանիքը սկսում է նորից զանգել հիմնադրամ, ասում դե տուն եք գնա, հիմա էլ խնդրում եմ իմ վարձը մուծեք, որտեվ ես այնտեղ 5-10 հազար դրամով փայտ էի վառում կամ չգիտեմ ինչ էի վառում, տականում էի մի սենյակում, այստեղ ես չեմ կարողանում ապրել։ Եվ մտածեցինք, որ հնարավորության դեպքում շենք վերցնենք Գյումրիում, որը արդեն առկա է և այդ շենքը վերանորոգենք, շատ ավելի շատ մարդու մեկ տարվա մեջ մենք բնակարան կհանձնենք, այսինքն մինչև այսօր 42 բնակարան ենք տվել, եթե մի շենք ունենք հիմա, որը գտնվում է գործարանային հասցեում, և նաև երկրորդ շենքն է, ոնց որ ստացվում պարոն նախագահի նաև ջանքերով, դեմ դիմաց են իրենք, հանրակացաների շենքեր են, և 80 բնակարանով մեկ-մեկ տարում կապահովենք այդ մարդկանց, և դա մեկ, երկրորդը այնտեղ տեղադրելու են կարևային պանելներ այդ շենքի վրա, որպեսզի այդ մարդիկ իրենց հոսանքի ծախսը բավական իջացնենք, նաև փորձելու ենք շենքի շուրջ բիզնեսներ հիմնադրել և այդ բիզնեսներում ներառել այդ շենքի ապագա շահառուներին, նաև շենքի կառուցման, այսինքն վերակառուցման համար այնպիսի տենդեր կհայտարարենք մրցույթ հենց ճարտարապետների համար, որպեսզի Սփյուռքի մեր հայրենակիցները նույնպես կարողանան մասնակցել այդ մրցույթին և գան դրանով իսկ իրենց փորձագիտական ներդրումը ունենան Գյումրիի զարգացման ծրագրին, մյուս կողմից նաև այդտեղ որոշել ենք այդ շենքերում վերևի հարկերում արտիստների ժամանակավոր ստուդիոներ, այսինքն ստուդիոներ սարքենք, որտեղ կստեղծագործեն ռոտացիայի սկզբունքով նկարիչներ, քանդակագործներ, կավագործներ, չգիտեմ, տարբեր տիպի արվեստագետներ եւ բնույթի, եւ երեխաները պայմանը նայել են, որ շենքի երեխաները, ովքեր կբնակվեն այնտեղ, անարգել կարող են ցանկացած պահի, իհարկե ոչ գիշերվա ժամը 1-ին կամ 2-ին, բայց անարգել օրվա ընթացքում գնալ եւ տեսնել այդ արվեստագետը ինչպես է ստեղծագործում և մոտեցնենք երեխաներին արվեստներին։ Միևնույն ժամանակ շենքը կունենա իր նաև մանկապարտեզը, բայց ոչ միայն այդ շենքի երեխաների համար, այլ այդ մանկապարտեզը կգործի ամբողջ թաղամասի համար, և որպեսզի դրանով մենք ուղղակի շենքի բնակիչներին չենք վերածի գետոյի, այլ կփորձենք որքան հնարավոր է նրանց ինտեգրենք հասարակությանը, իրենց համար աշխատատեղեր ստեղծենք, թե ժամանակավոր և թե մշտական, ժամանակավորի առումով ասեմ, որ նաև շինարների հետ պայման ենք դնելու, որպեսզի այդ շենքի ապագա շահառուները տղամարդիկ հատկապես ներգրավեն, թե եթե մասնագետներ են ինժեներական գործի մեջ, եթե ուղղակի մարդիկ են, ովքեր մասնագիտություն չունեն, բայց պատրաստ են բանվորական ուժով աշխատել այնտեղ, և նշանակում է առնվազն 1 տարի այդ շենքի ապագա շահառուները կվճարվեն, և երբ որ նաև մարդը իր տունն է կառուցում, իր ձեռքով քարը դնում է այդ տան մեջ, անպայման այդ սեփականության զգացումը, այդ ownership-ի ավելի շուտ զգացումը, սեփականությունը մի քիչ երևի սխալ եմ ասում, իմը լինելու զգացումը շատ է կարևորում և հետո խնդիր չի լինում այդ մարդկանց և այդ բնակարանի շահագործման հետ կապված, կարող եք հիմա էկրաններին տեսնել մեր այս շենքը, որի տեսքը մոտավորապես այսպես է և հենց իր դիմաց է հայելի նման նույն ձևի շենքը կա և կտեսնեք, որ այսինքն վերևում արևային պանելներն են, վերևում հարկում այդ ստուդիոներն են, ներքևում մանգապարտեզ կլինի, այն կողմը խաղահրապարակ և ներսի շենքի առաջի հարկում մի քանի տեղում նաև շատ լավ
Կողներ ունի այդ շենքը, այնտեղ կարելի է տարբեր տեսակի, նույնիսկ օրինակ փոքր արտադրամաս դնել կարի, թխվածքների, հացի եւ այլն եւ այլն, եւ այդ շենքի բնակիչները հանգիստ կարող են այդտեղ աշխատել։ Եվ սա է մեր Գյումրի ծրագրի նոր մոտեցումը, եւ նաեւ ասեմ, որ սույն թվականի հուլիսի 14-ին Լոս Անջելեսում մենք փոքր տելետոն ենք անելու այս ծրագրի համար, եւ ամեն շենքի այդ ամբողջ ծրագրի ամբողջական արժեքը առավելագույնը շուրջ 1.5 միլիոն դոլարի մասին է խոսքը, դա առավելագույնը, որտեղ բնակարանների գինը համարյան նույնը լինելու 25,000 դոլարի կարգի է լինելու ամբողջովին նորացված եւ կահավորված բնակարանը, այդքան կնստի մեր վրա, այսինքն ծրի կլինի իհարկե բնակիչների համար, բայց կողքի բիզնեսների եւ մանկապարտեզի համար բնականաբար ավելի մեծ գումար է արժեշտ, դրա համար մոտավորապես 1.5 միլիոն ենք ասում ամեն շենքը, եւ նաեւ ուրախ լուր ունեմ, որ արդեն ունենք 1 միլիոն դոլարից ավել նվիրատվություն հենց այս ծրագրի վրա, մոտ 400,000 հիմնականում մեր ամերիկյան դոնորներն են արդեն տվել այս ծրագրի համար, եւ 700,000 եվրո էլ Ֆրանսիայի կառույցը մի անգամից նվիրաբերեց, լավ առիթ էր, կտակ ունեին մի անձի, որի կտակի մեջ մանկապարտեզի և դպրոցի գաղափարը կար, և հենց այս պահին փաստորեն ամենաշատը առավելագույնը 3 միլիոնից արդեն 1 միլիոնը հավաքել ենք, և ես վստահ եմ Լոս Անջելեսի տելետոնի ժամանակ Մարիայի հետ և Սեդայի հետ ու Գրեգի հետ մենք կարողանանք այդ գումարը հավաքել։ Կարծում եմ այսքանը, եւ մնաց մի փոքր մաս, որը ամենակարևոր մասն է մեր աշխատանքի, մեր նոր կայքը որպես գործիք, եւ այս կայքը ինքը ապահովելու է մեր թափանցիկությունը, մեր հաշվետվողականությունը եւ ռեսուրսների թիրախավորված հավաքագրումը, կայքի փոքր պրեզենտացիա ենք անելու, եւ չգիտեմ հիմա է, դա գալիս այո, հիմա ընդամենը ձեր համբերությունը մի քիչ շահագործենք, բայց այս ամենակարևոր մասն է, որտեվ կտեսնենք մենք նոր, այսինքն դրամահավաքի այդ ամբողջ ձևը մշակել ենք online donation-ների, մի դոլարի գաղափարն ենք դրել օրական, մի դոլար ամեն հայից, նաև տարբեր ինքը դառնալու է նաև կայքը որպես մեր ընդհանուր տվյալների բազա եւ օգտագործվելու է մեր ամբողջ ցանցի միջոցով, ամեն մի donation-ը location-ը ուղղակի տեսնելու է, թե donation-ը, եթե donor-ը ով որ նստում է եւ online պետք է նվիրաբերություն կատարի, եթե ինքը նստած է, չգիտեմ, Նյու Յորքում, ապա այդ իր նվիրաբերած գումարը location-ով կհասկանա ծրագիրը եւ ուղիղ կուղարկի Նյու Յորքի գրասենյակ։ Այսինքն, եւ մենք դրանով կաջակցենք մեր տարածքային մարմիններին, որպեսզի իրենք ավելի շատ նվիրատվություն կարողանան հավաքել online միջոցով, իհարկե պահպանելով նաեւ ավանդական սկզբունքը դոնորների հետ անձնական աշխատանքի, անհատական մոտեցումների, որտեղ շատ մարդիկ տարբեր են, մարդիկ բազմազան են եւ տարբեր մտածելակերպ ու աշխարհայացք ունեն, եւ շատ դոնորներ, հատկապես մեծ դոնորները անհատական մոտեցման խնդիր ունեն, եւ մեր այդ նաեւ ավանդույթը կպահպանենք։ Այսինքն մի քանի տեսակի հիմա մենք դրամահայթայթման ձևաչափեր ունենք, եւ այս կայքը հենց հիմա ինքը ուղղակի դոմենի վրա արդեն դրած չի, որտեղ դոմենի մասին ենք քննարկում, թե արդյոք պահենք himnadram.org դոմենը, թե փոխենք իրեն armeniafund.com-ի, պետք է մտածենք, ես մտածելու բան է, եւ նաեւ IT ոլորտի մասնագետների հետ սա պետք է քննարկենք, որպեսզի հասկանանք։ Իսկ այժմ մի փոքր ինձ թվում է ժամանակ կա պետք լինելու, որպեսզի մենք հա, խնդրեմ, որտեվ ես չեմ ներկայացնելու, կներկայացնեն այն մարդիկ, ովքեր աշխատել են այս կայքի վրա, իրենք կներկայացնեն մեր նոր կայքը, շնորհակալություն։ Եվ մեկ էլ մի խնդրանք էլ, այս կայքի ներկայացումից հետո ես կխնդրեմ արդեն լրագրողները լքեն, շնորհակալություն։